ձեր ձեռքերում այդ պահին երկու կյանք է, եւ մոր, եւ նորածնի։ Ինչպիսին են զգացողությունները եւ պատասխանատվությունը։ Նախ կնոջ կյանքում առհասարակ ամենակարևոր եւ ամենապատասխանատու պահն է ծննդաբերությունը, պահ չասել շրջան։ Եվ ծննդաբերությունը դա կնոջ կյանքում առհասարակ սիրո դրսևորման վերջնակետն է։ Ինքը ծննդաբերությունը շատ հաճելի պրոցես է։ Հաճելի ոչ միայն պրոցես, նաև մայրանալու այն բերկրանքը, որոնց շատ կանանց անգամ տված չի։ Վերջնակետը ծննդաբերությունն է եւ ծննդաբերությունը պետք է վայելել, որովհետև վերջնակետում, երբ են երեխան, մանուկը դնում ենք արդեն մոր կրծքին, իրանք ամեն ինչ մոռացում է ծննդաբերության հետ կապված բոլոր բարդությունները իրանց մոտ։ Իրանք արդեն սկսում են ավելի լավը հիշել, ավելի լավը լինել։ Իրանք վերջնակետում իրանց արդեն սիրո պտուղը վայելում են։